Բարև ձեզ։ Արցախի հանրային հերոստատեսությունը սկսում է Ղարաբաղյան թեմային նվիրված նոր հեղինակային հաղորդաշար, որը վարելու եմ ես։ Ես Ալեքսանդր Մանասյանն եմ։ Տարիներ առաջ այսպիսի մի հաղորդաշար, հեղինակային հաղորդաշար դարձյալ եղել է և այն ժամանակ նույնպես ես վարել եմ այդ հաղորդաշարը, բայց անցել է շուրջ 10 տարի և այսօր այդպիսի մի հաղորդաշարի անհրաժեշտությունը խիստ զգալի է։ Այս անցած տարիներին բանակցային գործընթացը ունեցել է բեկումներ, այս տարիներին մենք հայտնագործել ենք, որ որոշ ըմբռնումներ մենք ճիշտ չենք ներկայացնում աշխարհին, այս տարիներին բացահայտվել է, որ մեր քաղաքական գործիչները, պարլամենտականները, նույնիսկ փորձագետները, նույն հասկացությունների, նույն երևույթների մասին տարբեր կերպ են արտահայտվում, և վերջապես մեր մեսիջները կամ ուղերձները աշխարհին և ինքներս մեզ պարունակում են տարոմբռնումներ, նույնիսկ անվիճելի թվացող կամ հենց անվիճելի պատմական փաստերի, իրավական ու քաղաքական գործընթացների շուրջ։ Այս բոլորով բացատրվում է, թե ինչու մենք նորից անդրադառնում ենք արցախյան հարցին։ Ես կարող եմ ասել, որ կարելի է փողոցի մարդուն, ինչպես ընդունված է ասել, բազմաթիվ հասկացությունների մասին, բազմաթիվ երևույթների մասին, պատմական անդրադարձների մասին հարցեր տալ և ստանալ տարբեր պատասխաններ։ Նույնը կարելի է անել այլ մակարդակներում՝ փորձագետների, պարլամենտական և ժողովրդական դիվանագիտությամբ զբաղվող մասնագետների կամ պատասխանատու անձանց և վերջապես այն մարդկանց, ովքեր պաշտոնապես ներկայանում են բանակցությունների։ Բանակցային գործընթացի իմաստավորման, վերիմաստավորման խնդիրը այս հաղորդաշարի գլխավոր նպատակն է, և մենք հետապնդելու ենք այն բանին, մեր թիրախը այն է լինելու, որ որոշ հասկացություններ, գոնե որոշ հասկացություններ, որոշ պատմական փաստեր բոլորս ըմբռնենք միասնական դիրքերից, բոլորս նույն բանը հասկանանք այդ հասկացությունների տակ։ Ես կարող եմ օրինակներ բերել։ Օրինակ, ասում ենք միացում, թե անկախություն, բոլորը գիտեք, որ վերջերս, հենց վերջերս, այդ հարցը հայտնվել է քաղաքական օրակարգում, հայաստանյան քաղաքական օրակարգում, և թե նաև հայտնի է, թե ինչ սուր քննարկումների առարկա է այն դարձել թե այնտեղ, թե Երևանում, թե Ստեփանակերտում։ Հասարակ բառ կա, որ մենք ամեն օր օգտագործում ենք՝ Ղարաբաղ, նույնիսկ տարօրինակ է, բայց նույնիսկ այս հասկացությունը կարոտ է ճշգրտման։ Ունենք Ադրբեջան և ադրբեջանցի, ամեն օր օգտագործում ենք այս բառերը, այս հասկացությունները, և դրանք էլ նույնպես դեռ հստակեցման կարիք ունեն։ Ես կարծում եմ, որ այս հասկացությունների շարքը կարելի է շարունակել, օրինակ այդտեղ կարող է մտնել փոխզճումը, ադրբեջանահայությունը, լղիմը և այլն, և այլն, մեր հաղորդաշարը դրանց անդրադառնալու է հերթով, և ինչպես քիչ առաջ ասացի, գլխավոր նպատակը լինելու է այն, որ մենք նույն իմաստները վերագրենք ազգովին, նույնիսկ նույն իմաստները վերագրենք այդ հասկացություններին։ Ինչու? Որովհետև ելակետային այդ հասկացությունների ըմբռնման միասնականությունը ապահովում է հայեցակարգի մշակումը։ Հայեցակարգ, որ միջև այսօր ըստ երևույթին մենք չունենք։ Ինչու՞ է դա դրսևորվում։ Դա ոչ միայն դրսևորում է վերանշված իմ այն դիտարկման մեջ, որ մեր պաշտոնական անձիք նույնիսկ և ոչ միայն ժողովրդական դիվանագիտության հունում բանակցային գործընթացին մասնակցողները, այլ նույնիսկ պաշտոնական դիվանագիտության հունում մեր գործիչները տարբեր բաներ են ասում, տարբեր ուղերձներ են
հղում աշխարհին եւ մեզ։ Սա թույլատրելի չէ եւ այդ դարընթերցումները միայն մի բանի մասին են խոսում, որ մենք դեռ մշակված ազգովին ընդունած միասնական հայեցակարգ չունենք Ղարաբաղյան թեմայով։ Իսկ ինչ վերաբերում է այն բանին, տարածված կարծիքին, թե գիտեք, այդ բարերը, այդ հայեցակարգերը որևէ նշանակություն չունեն, որովհետև ամեն ինչ որոշում է ուժը, ապա ես դրան պետք է հակադարձեմ հայտնի այն միտքը, որ դիվանագիտության մեջ խոսքը զենք է։ Եթե մենք այդ կարծիքին չլինենք, եթե մենք որ միայն այն տեսակետին լինենք, թե միայն զենքն է որոշում, եւ չնկատենք, որ խոսքը ինքը, դիվանագիտական խոսքը ինքը զենք է, ապա մենք կարող ենք բանակցությունների չգնալ, բայց հո այդպես չէ գործը։ Մենք գնում ենք բանակցությունների, եւ արդեն գրեթե 30 տարի, գրեթե 40 տարից ավելի մենք գնում ենք բանակցությունների, եւ այդ բանակցություններում հաճախ մենք, ինչքան ինձ հայտնի է, հաճախ մենք դրանցից վերադառնում ենք մանավանդ ժողովրդական դիվանագիտության հունում, այդ բանակցությունների մասնակցողները կամ փորձագետները վերադառնում են մի տեսակ պարտված։ Ինչու? Որովհետեւ գիտեք, ադրբեջանական կողմը միայն ստում է, իսկ նույն երևույթի մասին կարելի է բազմաթիվ սուտ, բազմաթիվ կեղծ բաներ ասել, այն դեպքում, երբ ճշմարտությունը մեկն է, ինչպես հաճախ գտնում են փիլիսոփաները։ Քաղաքական դաշտում իհարկե մեկնաբանությունների հնարավորությունները շատ են, դարընթերցումների հնարավորությունները շատ են, բայց մեր ուժը բանակցային գործընթացում այնպիսի մտքերի, այնպիսի դրույթների առաջադրումն է, որոնք անկասելի կարող են լինել եւ որոնք հենց ամեն մի փուլում կարող են տապալել ադրբեջանական կողմի փաստարկները։ Կա մի հարց, որին ես ուզում եմ անդրադառնալ այս դեպքում։ Դա այն է, որ սրանցում շատ այս գործընթացում շատ կարևոր է նաեւ իրավական ու քաղաքական փաստաթղթերի մեկնաբանությունը, հայանպաստ մեկնաբանությունը, ընդ որում այս դեպքում էլ այդ մեկնաբանությունը դժվար չէ, նա գրեթե գտնվում է այդ նյութերի մակերեսին, բայց արի ուտես, որ ադրբեջանական կողմին հաջողվում է դրանք նենգափոխել, օգտվելով այն բանից, որ մենք ճշմարտությունը այդ փաստաթղթերի մասին այդպես էլ չենք տալիս աշխարհին։ Այն դրույթը, թե իբրև խոշոր տերությունները այդպես նշանակություն չեն տալիս խոսքին, դիվանագիտական խոսքին, ճիշտ չէ։ Եթե մենք հիշենք ծոցի պատերազմը կամ Միացյալ Նահանգների մուտքը Իրաք Սադամ Խուսեյնին տապալելու համար, ապա կարող ենք արձանագրել, որ 2-3 տարի շարունակ ամերիկյան կողմը նախապատրաստում էր ամերիկյան զորքերի մուտքը Իրաք, որովհետև նա պետք է ապացուցի աշխարհին, որ դա անհրաժեշտ է ճշմարտության, արդարության եւ միջազգային անվտանգության տեսակետից։ Այնպես որ դիվանագետը այն զինվորն է, որի պատերազմը չի վերջանում, որի պատերազմը սկսվում է հրանոթներից առաջ, ուղեկցում է հրանոթներին եւ շարունակում է հրանոթներից հետո։ Մենք հերթով անդրադառնալու ենք այդ բոլոր հասկացություններին, իմ թվարկած հասկացություններին եւ ուրիշ հասկացությունների եւ ուրիշ փաստաթղթերի, ես դեռ փաստաթղթերի անուն չեմ տվել, բայց տիպական օրինակ է փաստաթղթի Ղարաբաղյան թեմայով, ուրեմն նույն փաստաթղթի դարընթերցումները, Կովբյուրոյի որոշումը 1950 թվականի ԽՍՀՄ ընդունած օրենքը, սովետական միությունից, ԽՍՀՄ-ից միությունական հանրապետությունների դուրս գալու մասին օրենքը եւ բազմաթիվ այլ փաստաթղթեր, որոնք արժանանում են այն հասկացությունների բախտին, որոնք մենք տարբեր կերպ ենք հասկանում։ Եվ այստեղից էլ
այն միասնականությունը, որ ադրբեջանական կողմը ունի բանակցություններում, չնայած նրանք ամեն դեպքում կեղծում են, եւ այն խոցելի բանաձևերը, որոնք մենք հաճախ բանակցային գործընթաց ենք բերում, կամ հայտարարությունների պաշտոնական առաջին դեմքերի նույնիսկ անունից պաշտոնական հայտարարություններ ենք անում, որոնք գիտականորեն մշակված չեն։ Ես թվարկեցի մի քանի հարթակներ, որոնցում մենք պետք է որ առաջ տանենք այդ միասնական գիծը։ Դա առաջին դեմքերի հարթակն է, արտգործնախարարների կամ պաշտոնական դիվանագիտության հարթակն է, պարլամենտական դիվանագիտության հարթակն է, ժողովրդական դիվանագիտության հարթակն է, փորձագիտական հարթակն է, տեղեկատվական, լրատվական միջոցներն են, այս բոլորում իհարկե հնարավոր են տարբեր լեզուներ, տարբեր մոտեցումներ, բայց այդ մտությունների տարբերությունը, այդ մոտեցումների տարբերությունը չպետք է անցնի այն սահմանը, որը թույլ է տալիս միասնական հայացակարգը։ Մի դեպքում, ժողովրդական դիվանագիտության դեպքում կարող են մարդու իրավունքները կարևորվել, մեկ այլ դեպքում կարող են միջազգային իրավունքի սկզբունքները կարևորվել, մի երրորդ դեպքում կարող են կարևորվել փաստաթղթերը, բայց այս բոլորը ենթադրում է միասնական մոտեցում։ Իսկ այդ միասնական մոտեցումը հնարավոր է միայն և միայն, եթե մենք ունենք հայացակարգ, որը մշակված է գիտականորեն։ Ժամանակին ես առիթ եմ ունեցել ասելու, որ Ղարաբաղյան խնդրի մասին վճռական խոսքերի իրավունքը պատկանում է գիտնականին և առաջին դեմքերին, ընդ որում առաջին դեմքերը պետք է հնվեն այն եզրակացությունների վրա, որը տալիս է գիտնականը։ Ցավոք պետք է արձանագրվի, որ առ այսօր մենք դեպի գիտությունը կողմնորոշված արտաքին քաղաքականություն դեռ չունենք, կամ քիչ է կողմնորոշված, բավարար չափով չէ կողմնորոշված դեպի գիտությունը։ Վերջապես մի թեմա, որին ես ցանկանայի հիմա անդրադառնալ, դա այն է, որ մեր այս հաղորդաշարը սկսում ենք մի պահի, երբ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական լարվածություն կա, երբ հենց երեք, այսինքն մի քանի օր առաջ, մի 3-4 օր առաջ ԵԽԽՎ-ն, Եվրոպայի Խորհրդանական Խորհրդաժողովի վեհաժողովը, ուրեմն ընդունել է փաստաթուղթ սահմանադրական դատարանի շուրջը ստեղծված իրավիճակի շուրջ Հայաստանի Հանրապետությունում և այն լարումների շուրջ, քաղաքական լարումների շուրջ, որ առկա են Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ մեզ մոտ Արցախում այստեղ սպասվում են ընտրություններ, պարլամենտական, խորհրդարանական և նախագահական ընտրություններ, որը նույնպես որոշակի լարումների աղբյուր կարող է լինել։ Ինչ եմ ուզում ես իմ խորհուրդը, որը կլինի, նախ ինչպես է անդրադառնալու մեր հաղորդաշարը դրան։ Մենք ուղղակիորեն այդ հարցերին չենք անդրադառնալու այն իմաստով, որ մեր խնդիրը այս հաղորդաշարի նպատակը, ինչպես քիչ առաջ ասել ենք, դա այն հասկացությունների գիտական մշակված հասկացությունների ներկայացումն է մեր հասարակությանը, այնպիսի տեսքով, որ նույնիսկ լայն հասարակական շրջանակներում փողոցի մարդը կարողանա ճիշտ ձևակերպումներով ներկայացնել մեր հիմնախնդրի առանցքային կամ, ինչպես հաճախ ասում են, բանալի հասկացությունները, բանալի փաստաթղթերը նույնիսկ։ Սա է մեր նպատակը։ Բայց անդրադառնալով ներքին քաղաքական լարումներին, ես պետք է ասեմ, որ իհարկե ուշի ուշով և մեր բարեկամները, և նրանք, ովքեր այն բարեկամ են տրամադրված մեր նկատմամբ, հատկապես Արցախի դեպքում, ուշի ուշով հետևում են մեր վարքին, քաղաքական վարքին, և իհարկե փնտրում են խոցելի տեղեր։
այս ընտրությունները, որ պետք է կայանան մարտին Արցախի Հանրապետությունում, մեզնից պահանջում են զգոնություն, մեզնից պահանջում են ազգային միասնություն, մեզնից պահանջում է, որպեսզի դա չհանգեցնի այնպիսի լարումների, որը կարող է օգտագործել մեր հակառակորդը. Սա միակ բանն է, միակ ուղերձն է հաղորդաշարի անունից, որը մեզ ես կցանկանայի խղել մեր նախագահի մեր թեկնածուներին և ամբողջ հասարակությանը, որոնք ակտիվորեն ներգրավված են այդ գործընթացում. Այն հաղորդ, մեր մեծ հաղորդաշարի սկիզբը սա էր, սա անոնս է, այսինքն հաղորդաշարի նպատակների և էյության, բովանդակության ներկայացման մի փորձ, որը առաջիկայում ձեզ կմատուցի անակնկալներ, որտեղ մենք կհայտնաբերենք, որ շատ բաներ, որոնց մասին մենք ամեն օր խոսում ենք, այդպես չէ, որ նրանք ունեն այլ ավելի ճշգրիտ իմաստներ, որոնց պետք է տիրապետեն բոլորը, սկսած սովորական քաղաքացուց մինչև առաջին դեմքերը։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպում Արցախի հանրային հեռուստատեսության եթերում։